Եկեք հարց ուղենք, ինչն է պատճառը, որ քո պարտները թողեց, գնաց, հեռացավ քեզանից եւ արդյոք կվերադառնա նա քեզ մոտ, թե ոչ։ Հարց ուղեք եւ ես անցնում եմ կանխատեսման։ Եվ այսպես, ովքեր ուղղել են հարցը, նախ տեսնենք ով է ձեր պարտները։ Իրականում ինչու են նա թողել ձեզանից հեռացել։ Ներկայությամբ ունի զգացմունքներ, ձեր հանդեպ չունի, արդյոք զղջում է նա, հա, որ թողել է ձեզ։ Այն ինչ թաքցնում է ձեզանից եւ արդյոք նա հետ կվերադառնա ձեզ մոտ։ Եկեք տեսնենք առաջի քարտը, ձեր պարտները բավականին էգոիստ անձնավորություն է, սառը, հա, ավելի շատ իր մասին է մտածում, քան ձեր մասին։ Տեսնենք արդյոք պատճառը կոնկրետ ինչն է, որ նա թողել է ձեզ, այստեղ երրորդ մարդու առկայությունում հետ հիմա նա ներկապահին շփվում է հեռավորության վրա։ Ունի զգացմունքներ ձեր հանդեպ, թե ոչ, իհարկե, այստեղ խոսքը ձեր հանդեպ զգացմունքի մասին չէ, միգուցե եղել է ձեր մեջ գիրք եւ ամեն մարդ մնացել է իր ասածին, իրար չեք հասկացել։ Կներեք, զղջում է թե ոչ, այստեղ գիտեք ինչ, ոչ, այդ մարդը իր ասածի տերն է, նա երբեք չի կարող զղջալ, բայց մի փոքր գիրք ունի ձեր հանդեպ, որովհետեւ նա սիրում է, որ իրեն լսում են եւ ինքը պետք է թելադրի, թե դուք ինչ անեք, հա։ Կա ինչ-որ գաղտնիք, որ նա թաքցնում է ձեզանից, իր կարծիքով ոչ, բայց ես կարող եմ ասել այո, որովհետև այստեղ Իորֆանտն է դուրս եկել, գաղտնիքը այստեղ նրանում է, որ նրա շրջապատում ընկերները կարող է խորհուրդ տված լինեն, նրա հարազատները, հա, ում նա կարող է լսել, այստեղ ազդեցություն կա եւ արդյոք ձեր պարտները կգա, կհաշտվի ձեզ հետ, թե ոչ, հա, ոչ, այստեղ նրա համար կարևոր են այն մարդիկ, այն մարդկանց ուժեմ հարաբերությունները, հա, ովքեր իրեն խորհուրդ են տալիս, նա հաշվի է առնում եւ այլը։ Եկեք խորհուրդ ձեզ համար հարցնենք եւ դրանով ավարտենք։ Խորհուրդ ձեզ համար։ Խորհուրդ ձեզ, բաց թողեք իրավիճակը եւ նոր կյանք սկսեք։ Ժամանակն է, տեսնում եք։ Այսքանը։